Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ։ Քիչ անց Ֆորտունա մարզայինի ուղիղ եթերում դիտեք Ատլետիկո Մադրիդ, Դեպորտիվո։ Այս երկու ֆուտբոլային ակումբները պատմության ընթացքում հանդիպել են 80 անգամ։ Ատլետիկոն տարել է 40 հաղթանակ, Դեպորտիվոն 24, իսկ 16 անգամ խաղն ավարտվել է ոչ ոքի հաշվով։ Առաջին անգամ հանդիպել են 1941 թվականի դեկտեմբերի 7-ին և խաղն ավարտվել է 0-0 հաշվով։ 2003 թվականի հոկտեմբերի 4-ին Դեպորտիվոն 5-1 հաշվով հաղթանակ է տարել Ատլետիկոյի նկատմամբ, իսկ 1958 թվականին և 2012 թվականին Ատլետիկոն 6-0 հաշվով հաղթանակ է տարել Դեպորտիվոյի նկատմամբ։ Ամենանշանավոր ոչ ոքի հանդիպումը տեղի է ունեցել 1997 թվականին, երբ խաղն ավարտվել է 0-0 հաշվով։ Այսօրվա հանդիպումը տեղի է ունենալու Վիսենտե Կալդերոն մարզադաշտում։ Նախկինում մարզադաշտի անունը Մանզաներաս է եղել և նրա շինարարությունն ավարտվել է 1970 թվականին։ Այժմ Մադրիդում ջերմաստիճանը +12 է։ Հետևենք Ատլետիկո Դեպորտիվո հանդիպմանը։